Բարև ձեզ, ես նորից կրկին մենք ձեր աստառներին հայտնվեցինք, այսօր արդեն հունիսի 3-ը ժամը 8-ն է կամ մոտավորապես, քանի որ մեր նախորդ հաղորդումը ընդհատեցինք, դիտակցրեն, որ մեր աստառներ 3 ժամանոց չլինի, ես չեմ թաքցնում, որ մենք շարունակում ենք նույն օրը, այսինքն ամսի 3-ին, 3-ին ենք շարունակում մեր զրույցը, բայց այս զրույցը կդիտեք ամսի 5-ին, դիտեք ամսի 5-ին, Արթուր, ձևականորեն նորից բարև, ողջույն, ողջույն եւ բոլորին ողջույն, դու քո ես քեզ ընդհատեցի այն պահին, երբ դու ուզում էիր թվարկել մի քանի խոստում ընկեր Փաշինյանից, մենք ես շարունակում եմ իրենց ընկերներ դիմել, եւ թե ինչպես այդ խոստումները չի իրականացվել, խնդրեմ։ Ուրեմն, պատերազմից հետո, ինչպես հիշում ենք, տեղի ունեցան արտահերթ խորհրդանական ընտրություններ Հայաստանում, որտեղ ընդունվեց կառավարության 2021-26 թվականների ծրագիրը, այսինքն այդ ծրագիրը ընդունելուց անցել է արդեն, մենք հիմա 3-րդ տարին ենք, կեսն է արդեն անցել, եւ կանգետել, որոնք ակնհայտ շեղվել են ըստ ընտրելու, ըստ հայտարարության այդ ծրագրի լրիվ այլ կերպ են իրականացրել այդ ծրագրերը, ու ես պնդում եմ, որ 2021 թվականի ընտրությունները կեղծվել են, դա եղել է մտքի ընտրակաշարք, նա տվել է խոստումներ, իշխող կուսակցությունը, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որը մարդկանց մոլորության մեջ է գցել, իսկ ընտրությունները կերծում են ոչ միայն հին ձևերով, որ դոցոնումներ էին անում, արկղներ էին գողանում, մարդկանց էին ծեծում, ահաբեկում, հիմա ամեն ինչ կատարվում է ավելի նորարար ձևերով, ես համարում եմ, որ եթե ընտրության օրը արդեն կանխորոշված է ընտրության արդյունքը, դա արդեն ես համարում եմ կեղծված ընտրություն, որովհետև անորոշությունը երբ որ չկա, ցկտում է անորոշությունը 0-ի, դա նշանակում է չկա ընտրություն, արդեն ամեն ինչ կանխորոշված է։ Հիմա ես դուրս եմ գրել քաղաքացիական պայմանագրի ծրագրից կետեր, որոնք իմ կարծիքով նրանք խախտել են։ Նա իր ծրագրում ուրեմն հայտարարել, որ Ռուսաստանի սահմանապահ զորքերի ներգրավվածությունը պետական սահմանի պահպանությանը պետք է ընդլայնել, այսինքն այն զորքերը, որ կանգնած են Թուրքիայի հետ, Իրանի հետ, նա այդ ծրագրով հայտարարել, որ պետք է ընդլայնվի, մենք հասկանում ենք, որ դա պետք է ընդլայնվի դեպի Ադրբեջանի միգուցե սահման, որը որ եւ այ արվեց 20 թվից հետո այդ Պավուշում, Գեղարքունիքի մարզում եւ Սյունիքում տեղակայվեցին նոր հենակետեր սահմանապահ զորքերի, բայց տեսակ, որ այդ զորքերը ինքը հանեց, մայիսի 8-ի հանդիպմանը Պուտինի հետ, դա հանեց։ Իդեպ այս կետի հետ կապված ես ուզում եմ մի մեջբերում անեմ, 3 չառաջորը Սամվել Բաբայանը հարցազրույց տվեց, և ասեց, որ Հայաստանի Հանրապետությունը օֆիցիալ 3 նամակ է ստացել ռուսներից, որոնք առաջարկել են Հայաստանին հանել սահմանը Թուրքիայի եւ Իրանի հետ սահմանին, ռուսական զորքերը հանել թուրքական եւ իրանական սահմանից։ Դա մի սենսացիոն հայտարարություն է, սենսացիոն հայտարարություն է, որովհետեւ 3 անգամ դիմել է նա աստորեն օֆիցիալ Հայաստանին, որ հանում եմ ես ռուսական զորքը։ Ես քիչ եմ հավատում նրան։ Չեք հավատում։ Մի քիչ անհավատալի բան է ասում։ Բացարձակ անհավատալի։ Նա գրել է, որ Հայաստանը շարունակելու է ակտիվորեն ներգրավված լինել ՀԱՊ կառույցի աշխատանքներին։ Մենք տեսնում ենք, որ ՀԱՊԿ-ին մենք հիմա սառեցված ենք, ոչ մի ակտիվորեն ինքը ներգրաված չի դրա աշխատանքներին։ Հետո գրել է, որ ապա շրջափակումը պետք է լինի Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթությունները,
միաժամանակ այս գործընթացը չի կարող տեղի ունենալ Հայաստանի եւ Արցախի անվտանգային եւ կենսական շահերի հաշվին։ Այսինքն ինքս էլ խոստացել է, որ պետք է Արցախը եւ Հայաստանը ապա շրջափակվեն, բայց մենք 3 տարի անց ունենք վիճակ, որ Արցախը արդեն անվտանգային կենսական շահերի մասին խոսելը լրիվ արդեն ող ծիծաղելի չէ, ողբալի է, իսկ Հայաստանի հարցը արդեն մենք քննարկում ենք Հայաստանի հավանական պատերազմի եւ Հայաստանի գոյության հարցը այսօր, այսինքն ինքը այս կետն էլ չի պաշտպանել, որ դա որից է ցեվ ինքը ապաշրջապակում չի կատարել։ Գրելա որ ԵԱՀԿ-ը Միսկի խմբի համանախագահության ձևաչափով խաղաղ բանակցային գործընթացը լիարժեք պետք է վերականգնվի տարածաշրջանի կայունության, ապահովման եւ անվտանգության համար։ Մենք տեսանք, որ Ալիևի հետ ձեռքի տված Նիկոլը ինչպես տապալեց Մինսկի խումբը, թե Ֆրանսիան իր ներկայությունը բազմաթիվ անգամ ուղարկեց Հայաստան, Միացյալ Նահանգները։ Իդեպ Ռուսաստանը Լավրովի շուրթերով քանի անգամ ասեց, որ Մինսկի գրուպը Նիսուշի սպույտ ումերլա, ռուսներն ու ադրբեջանցիները թաղեցին ուղակի այդ Մինսկի խումբը, Հայաստանը այդ քաղ պայմանագիր կուսակցության մանը, որ փաստորեն ԵԱՀԿ-ն, որ միակ միջազգային խումբներ միտված այդ Արցախի հարցի լուծմանը, վերացավ այդ խումբը, փաստացի վերացավ, թեև ինքը ֆորմալ կա։ Ու միջալոց մի բան ավելացնեմ, այդ ԵԱՀԿ-ը Մինսկի խմբի ստեղծման փաստաթղթերում գրված էր, որ եթե Հայաստան ու Ադրբեջանը ի վերջո չհանգեն լուծմանը, հարցի լուծմանը չհանգեն, նրանք պետք է դիմեն միջազգային դատարան Արցախի հարցով, որևիցե քաղաքագետ այս կետը երբևիցե չի հայտարարել, որ ինչու չեք դիմել դատարան, լավ, ի վերջո։ Կարելի է պատասխաններ կա, Արթուր։ Ո՞րն է։ Երբ դու դիմում ես դատարան, ենթադրենք, դու ունես վիճելի տարածք, չէ՞, եւ դիմում ես դատարան, որովհետեւ հարևանի հետ չես կարողանում լուծել։ Բայց եթե Հայաստանը, մենք անընդհատ մոռանում ենք այս հանգամանքը, Հայաստանը 91 թվականից սկսած, իր այսպես ասած նորանկախման հռչակումից սկսած, Հայաստանը չի ճանաչել Արցախը, կրկնում եմ, որպես Հայաստանի մաս, նույնիսկ չեմ ասում մարզ, մաս Հայաստան, եւ չի ճանաչել նույնիսկ Արցախի ինքնավարությունը։ Ես այս կետը, որ միջազգային ԵԱՀԿ-ի խմբին պիտի դիմել որպես, հա, որ դիմեն որպեսի, հա, ինչ որ ուրիշ ոլորտների մեջ լուծի այս հարցը, եթե այսպիսի հարցով դիմեն միջազգային որևէ ատյանի, հայցը չի կարող ընդունվել, ինչու, որովհետև Հայաստան, դու որպես ինչ ես ինձ դիմում, դու չես ճանաչում, որ քո տան այս սենյակը, այս ինչ սենյակ, ննջարանը, դու չես ասում, որ սա իմ տղայի ննջարանն է, չես ասում, որ իմ տան ննջարանն է կամ տղայիս տարածքն է, հա, դու որևէ փաստաթուղթ, որևէ համաձայն, որովհետև 94 թվականի հրադադարի պայմանագրից ավելի գարշելի, սոսկալի կեղծիկ չեղավ, եւ որով մեզ ապրեցրին մոտավորապես 30 տարի, ասելով, որ հրադադարի այդ պայմանագիրը 94-ի ներկայացնելով որպես, երբ որ նայում ես այդ համաձայնագիրը, Հայաստանի շահեկան ոչ մի կետ չկա, հրադադարի պայմանագիր ինքնին չի նշանակում հաշտության պայմանագիր։ Մեզ 30 տարի ինչ էին համոզում, որ 94 թվականի պայմանագրի համաձայն այն տարածքները, որոնք մենք վերադարձրել ենք Հայաստանին, մերն են, մինչդեռ պայմանագրի մեջ փաստացի այդպիսի կետ չկա։ Առավել ևս, կրկնում եմ, Ղարաբաղի ներկայացուցիչը Ֆրանսիայում ինձ բացատրում է, որ լավ է, որ Հայաստանն ու Ռուսաստանը չեն ճանաչում Արցախը որպես Հայաստան, ոչ էլ որպես ինքնավարություն, որովհետև դա ստրատեգիական, ում առաջ է ստրատեգիա խաղում, եթե Ֆրանսիան պիտի ճանաչի, Միացյալ Նահանգները ճանաչում են, բոլորը ճանաչում են, բայց դու ինչու ստրա։ Եվ հիմա այս պայմաններում, Արթուր, գիտես, շատ ծանր կացության մեջ են հայտնվել այն երկրները արևմտյան, որոնք ճանաչել են
Արցախի ինքնավարությունը, որովհետև Հայաստանը ճանաչում է Արցախը որպես Ադրբեջան, պաշտոնական Հայաստանը, Ռուսաստանը ևս, ոնց որ հայերից ավելի հայ են դառել իրենք, դառնում են, ու սա ես որպես, եթե ես վաղը դառնամ Ֆրանսիայի ազգային ժողովի դեպուտատ, դառնամ Եվրոպական միության դեպուտատ, երբեք ու երբեք ես այս հարցը չեմ կարող որևէ կերպ քննարկման առաջարկել, որովհետև ես ինքս կարդալով հարցը հասկանում եմ, որ ես ոչ մի իրավունք չունեմ։ Նույնը ցեղասպանություն։ Նույնը ցեղասպան, բոլորը ճանաչեցին, Հայաստանը պարզապես մի չէ, եկեք հաշտենք եւ եկեք բան անենք։ Անվանական գրենք, ով, լսիր, դու 100 տարի առաջ, դու 4 տարի առաջ զոհերի անունները չես կարողանում ինձ ասել։ Գերի ընկածների անունները չես ասում, այդ մարդիկ են, չէ՞։ Դու չես, դու ուզում ես ինձ համոզել, որ դու 100 տարի առաջ սրանից, որ երբ իսկապես հնարավորություն չկար, քանի հոգի կա, քանի եւ ովքեր են մնացել, ովքեր են այդ սերունդները, որոնք գիտեն, որ իրենց պապերը օտորվել են, հա, նրանք ազգանուններ են փոխվել, երկրներով տարածվել են, այսինքն այնպիսի մի կացություն, դու չես նստում այդպես 3 չի առաջորդվանը չես անում, հա, Անդրանիկ Քոչարյանի ցինիկ հայտարարությունը, այնպես որ սա այն, ինչպես որ Իրանի եւ Թուրքիայի սահմանը, նախ ես ուզում եմ իմանալ Իրանի հետ սահմանի սահման ռուսական ռազմականը երբ է հաստատվել, որովհետև իմ գիտեցածով Լևոնի Օրոկ, Լևոնի Օրոկ, հա, որովհետև սովետական տարիներին չկար, սա Բաբայանի կամ չիմացությա կամ գիտակցված ստելու արդյունք է, որովհետև երբ դու ուզում ես քո զորքը հանել Ռուսաստան, դու 3 անգամ չես դիմում, դու հայտարարում ես, նորմալ բան եմ, չի ասում, Ռուսաստանը պիտի խնդրի Հայաստանին թույլ տուր, որ զորքս դուրս գա։ Ուկրաինան խնդրում ասմահանի զորքը, հասկանում ես, Ռուսաստանը խնդրում ասմահանի զորքը, առաջում ասմա 20% իսկ հակառակը Ռուսաստանն է խնդրում, սրա մեջ սա այն սուտն է, որին հիմա մեր զրույցի շարունակությամբ մենք հանգելու ենք, որովհետև Սամվել Բաբայանի ելույթը, Սամվել Բաբայանի տեսակը, դրանք վերջին հաշվով այն տեսակն են, քո ասած արցախցու, եւ ոչ միայն արցախցու, նաեւ գյումրեցու, նաեւ քյավարցու, երևի նաեւ երևանցու, սա այն տեսակն են, որոնք վստահ են, որ առանց Ռուսաստանի, սա նաեւ Մուրադ Փափազյան, ֆրանսահայի տկար մտքի արդյունքն են, որ առանց Ռուսաստանի մենք կորած ենք, առանց հասկանալու, որ Գյումրիի օրինակ 102-րդ ռազմակայանը վերջին հաշվով սովետական 127-րդ են կարմիր բանակն էր, որը եկավ ազատագրելու Հայաստանը իր ազատ ու իրավական կացությունից, ու մնաց, եւ մի փոքրիկ ճշտում, որից հետո հարց եմ ուզում տալ, գիտես բոլոր հանրապետությունների մեջ, գիտես անշուշտ, որ կա այն ռազմակայաններ ռուսական սովետական նույնությունից մնացած, Վրաստանում կար, Ուկրաինայում կար, մինչև երբեք ու երբեք ոչ Վրաստանը, ոչ Ուկրաինա, ոչ Մոլդովան, Բելորուսը չգիտեմ, նրանք չեն պահել ռուսական զորքին, ինչ առումով չեն պահել, նրանք չեն վճարել նրանց ծախսերը, չեն սնել, չեն զին, չեն հակցրել, չեն ոչինչ չեն արել, Ռուսաստանն ինքը իր բյուջեից ուղարկում էր, միակ երկիրը, որը կերակրում է ռուսական զորքին իր երկրի մեջ, Հայաստանն է։ Ես չեմ հասկանում, իսկ եթե Ռուսաստանը որոշել է իր զորքերը հանել, կհանի առանց քեզ հարցնելու, մեկ, քո զորքերն էլ հետը կհանի ու կգնա Ուկրաինա։ Հիմա սրանից ուրիշ մի, հիմա ինչ են ուզում սրանք ներշնչել, որ մենք սկսենք խնդրել ինքներս, որ Ռուսաստանը, ինձ թվում է Սամվել Բաբայանի այսպես նենգադավ միտքը թելադրում է, որ մենք խնդրենք, որ չէ, այ ասենք Նիկոլը չի թողնում, որ Ռուսաստանի զորքերը դուրս գան, որովհետև հիմա հարցս, թմբուկները զարկում են, շեփորները հնջում են, որովհետև Նիկոլը արև մտամետ է,
Սա տարածված, կարծրացած կարծիք կա այսպիսի։ Ինձ ուզում եմ մի քիչ դրա մասին։ Բայց արևմտամետը ինքը երբևիցե հայտարարել է, որ արևմուտք է գնում։ Ինքը չի հայտարարել, բայց իր արտաքին գործերի նախարարին եմ լսել ես, թե փոխնախարարին, որը հայտարարեց, որ Հայաստանը որոշել է մտնել Եվրոպական Միություն։ Որոշել է մտնել։ Որոշել է մտնել, թեև երբեք չստորագրել ասոցացման համաձայնագիր Եվրոպական Միության հետ, ինչպես Վրաստանը, Մոլդովան, Ուկրաինան եւ այլն չեն ստորագրել։ 2013-ին Սերժը ստորագրեց Եվրասիական Միության համագործակցելու փաստաթուղթը, եթե հիշում ես, դրանից հետո Ժիրայր Սեֆիլյանը ելույթ ունեցավ ասելու, որ շատ լավ է, որովհետև հայ եւ ռուս դարավոր բարեկամությունը իհարկե մենք հաստատում ենք այս մեր եվրասիական այսօր հակառուս ներկայացող Ժիրայր Սեֆիլյանի հրապարակումը 13 թվականին։ Եվ գիտես, դες ինչ են անում Ռուսաստանը, ուրեմն սուտը սկսում է այսպես, իսկ մենք գիտենք այդ տեխնոլոգիաները, սուտը սկսում է Սամվել Բաբայանը, Ղարաբաղցի, հայտարարում է, որ 3 անգամ Ռուսաստանը խնդրել է, որ համի իր զորքերը Հայաստանը թույլ չի տալիս, հետևաբար Հայաստանը, որովհետև նաև Նիկոլը գնաց Բրյուսել, դրա համար էլ ինք արել մտամետ։ Այսինքն ես քեզ ասում եմ այն, ինչ տարածում են։ Ինչու է Նիկոլը արև մտամետ, որովհետև Թուրքիայի հետ է համագործակցում։ Իսկ Թուրքիան իրենք ընկալում է որպես արևմուտք, ոչ թե արևելք։ Հետո գնաց Բրյուսել, հետո բայց այն հանգամանքը, որ ասենք 20 թվականի նոյեմբերի 9-ի գիշերը Նիկոլն ինքը չհրավիրեց, իսկույն չհազանգեց, իսկույն դա Վարկյանների բան էր, ֆրանսական եւ միացյալ նահանգներին չհրավիրեց համաձայնագրի ստորագրմանը, գոնե ներկա լիներ, ինչով են բացատրում, ասում են, հա, բայց Բրյուսելում նրանց ներկայությամբ Նիկոլը, ուրեմն, ինչ վերջին անգամ ինչի էր գնացել, ինչ ստորագրեց, ինչպիսի ապազգային ոչ հայա նպաստ ինչ որ փաստաթուղթ ստորագրեց, առանց կարծեմ Արցախի, Արցախը հրաժարվեց Արցախից եւ իհեմ էս վերահաստատվեց։ Դրանից հետո վերջի հանդիպումը ապրիլի 5-ին ա եղել, երբ որ իրանք ինչ որ մի քանի տասնյակ միլիոն դոլար խոստում ստացան։ Ահա դա նշանակում է, որ արևմուտքը, ուրեմն, Նիկոլին պահում է, ասում են, գիտես, գրում են, Նիկոլին պահում է արևմուտքը։ Այսինքն Պուտինը չի հասկանում, որ ինքը արևմուտքի մարդ է, ընդունում է նրանց սուրհավորումը, ծնունդը, հա։ Հա, հետո Նիկոլա մայիսի 8-ին գնում է, բան թե 9-ին, թե 8-ին, թե 9-ին, թե 10-ին մայիսի սկզբին այդ հաղթանակի։ Հա, գնաց հանդիպեց, գնաց հանդիպեց, էլի չի հասկանում, այսինքն ղեկավարումը հապ, բան է, այդ ԵԱՏՄ-ի, ԵԱՏՄ-ն, այսինքն մենք ոչ թե ընկալում ենք Նիկոլին որպես Լուկաշենկո 2, որը տարիներ շարունակ երկու աթոռի վրա խաղալով իբր թե արևմուտք, իրականում արևմուտքին իր կարծիքով թերիմացության մեջ գցելով եւ Բելորուսի վրայից, որտեղ որի վրա արսարսափելի պատժամիջոցներ էին, ինչ որ մի պահ արևմուտքը այդ սանկցիաները հանեց, պատժամիջոցները հանեց, մինչեւ հետո բացահայտվեց Բելորուսի իրական դեմքը 20 թվականին, նորից ընկավ պատժամիջոցների տակ, հետո Ռուսաստանի հետ համագործակցելու համար։ Ուրեմն Ռուսաստանին ձեռնտու է Փաշինյանը, որովհետև այսօր Ռուսաստանը հարձակվել է Ուկրաինայի վրա ու որոշ պարտավորություններ տարբեր միջազգային հարթակների Հայաստանի նկատմամբ եւ միջպետական եւ ՀԱՊԿ-ի շրջանակում եւ ԵԱՏՄ-ը ինքը չի կատարում։ Ու այդ չկատարելու պատրվակը այդ Նիկոլի արևմտամետությունն է, որ իրանք երբ պետքա դա օգտագործում են, որ Նիկոլը չճանաչեց, չմասնակցեց այս ինչ նիստին, նա շրջացեց մեր, չստորագրեց այս ինչ համաձայնագրերը, բայց Նիկոլը այսօր ինչ է անում, ինքը նախ օգնում է Ռուսաստանին շրջանցել այդ սանկցիաները, այո, մոբայլ հեռախոսներ, մեքենաներ, միլիարդավոր դոլարների, այն անգամ Deutsche Welle-ն ուրեմն հոդվածագրել, որ 1.8 միլիարդ դոլարի մենակ ադամանդ է արտահանել Ռուսաստան, Հայաստան տրանզիտ դեպի Էմիրատներ։
ոսկի, տոննաները ոսկին էր։ Էլի դրա համար կարող է մի անգամ էլ չգնալ էլի ԵԱՏՄ-ի նիստին։ Հասկանում եք։ Հետո ինքը Պուտինը 2021 թվի ընտրություններից առաջ հայտարարեց, որ Նիկոլը Դավաճան չէ ու հիմնավորում էր։ Ինքը ելույթ ունեցավ, ասեց Նիկոլը Դավաճան չի։ Մեր հանրությունը այդ ժամանակ հասկացավ, որ ինքը սատարում է Նիկոլին, այսինքն ու Հայաստանում ընտրությունների ժամանակ 21 թվի կես ժամով հանրապետական մասշտաբով լույսը անջատվել էր հաշվարկի ժամանակ ընտրությունների։ Էլի։ Բայց առաջ անջատվել միտը ընտրատեղամաս, ես անգամ ամբողջ երկրի մակարդակով էլ ցանցը անջատվել էր հոսանքը։ Հաշվարկի պահին, ժամը 8-ից հետո։ Լավ, ասենք, հետո, այս տարի, օրինակ, մայիսի 28-ն էր, մի քանի օր առաջ, ոչ մի երկիր Հայաստանի անկախությունը չի շնորհավորել, օֆիցիալ որևիցե հաղորդագրություն շնորհավորել, Ադրբեջանի մայիսի 27-ը շնորհավորել են մի քանի տասնյակ երկիր, այդ թվում Գերմանիան, Ռուսաստանը, Մեծ Բրիտանիան, Ամերիկան եւ այլ մանր-մունր երկրներ չեն։ Հիմնարար երկրներ են ստորագրել, բան շնորհավորել Իրան, այսինքն հաշվի են նստել այդ մարդը։ Իսկ Նիկոլին շնորհավորել են ծննդյան օրը ընդամենը, այսինքն Հայաստանի անկախության օրը չեն շնորհավորել, շնորհավորել են ծննդյան օրը ու շեշտել են, որ դուք Նիկոլ Վովայևիչ մեծ պետական գործիչ եք, որը աշխատում է իշա հայ ժողովրդի եւ այն եւ այլ վերամբարձ բաներն ան, ուղղակի ձեռ առնելիք, այսինքն եւ Լուկաշենկոյի ուղերձը, որ կարդակ, եւ Պուտինի այդ նախադասությունների մեջ ուղղակի մեծագույն ամոթ կան մեր նկատի։ Ապրես տղես, մալադեց, իմաստում ունի։ Մուրադ Փափազյանը Ֆրանսիայի ինքը ասում է շատ նշանավոր Արարած, բայց այդպես չի իհարկե, ես ճանաչում եմ ի պաշտոնե եւ ասում է, որ երբ ասում եմ, ես նույնիսկ արտագրել եմ, որ հիմա երևի չհիշեմ բառացի, բայց միտքը սա է, որ երբ Հայաստանը, հենց որ Հայաստանի իշխանությունը փոխվի, այսինքն այդ իշխանապողություն ենք խոսում, մենք համակարգի մասին չենք խոսում, բան, չէ, մենք խոսում ենք իշխանապողության մասին, ասում ենք հենց իշխանապողությունը փոխվի, պետք է Ռուսաստանի հետ բարելավել Հայաստանի փոխհարաբերությունները, այսինքն եւ ըստ Մուրադ Փափազյանի Նիկոլը իր փոխհարաբերություններ, ասում է Ֆրանսիան, օրինակ, եթե պատերազմ լինի, չի գա ձեզ օգնի հայ ժողովուրդ, չբացատրելով, որ թեև ինչև էլ ասում է Ֆրանսիան Հայաստանի դաշնակից է, սուտ է, Հայաստանի դաշնակից չի Ֆրանսան, հետո ասելու համար, որ այսքան ինչ է դուրս գալիս Ֆրանսիան Հայաստանի դաշնակից, ու հայ ժողովրդի ուղեղը դա մտնում է, ինքը չի գնում հետաքրքրվում, թե իսկ որ թվին են այդ դաշնակցության պայմանագիր կնքել, ինչպիսի դաշնակցություն, ինչպիսի փողարճ է, կատնտեսական, դու անցան անգամ ասեցիր, որ դրանք միջպետական դաշինքներ չեն, դրանք հա միջկառավարական, ուրեմն սա չգիտեն, ուրեմն առաջին սուտը ներշնչում են, որ Ֆրանսիան Հայաստանի դաշնակիցն է, բայց եթե վաղը Թուրքիան հարցակվի, Ֆրանսիան չի գա օգնելու, որը ճիշտ չի, եթե դաշնակից է կգա։ Եվ երրորդ, իմիջայից կգա նաև առանց դաշնակիցներ, որտեղ Ուկրաինայի դաշնակից չի, բայց իր թնդանոթները կեսար անունով սարսափելի թնդանոթները ուղարկում է Ուկրաինա, իսկ դրանք, նրանց հերավորությունը, հետո ճկունությունը վարկյաններով, այսինքն ճշգրտությունը հարվածի, մի խոսքով դրանք գեր զորավոր թնդանոթներ են, ուղարկեց Ուկրաինա, չլինելով Ուկրաինայի դաշնակից, այսինքն նույնիսկ չլինելով կարող է, բայց Մուրադ Փափազյան, այսինքն հայկական սփյուռքը ճակերտների մեջ ներշնչում են հայությանը, որոնք պատրաստ են
դա հավատալ դրան, որ Ֆրանսիան դաշնակից է, բայց չի գազեզ օգնելու, եւ քանի որ Նիկոլ Փաշինյանը արևմտամետ է, հետեւաբար Ռուսաստանի հետ փոխհարաբերությունները վատացել են, եւ առաջին գործը, որ պիտի անենք, հենց որ իշխանապահություն լինի, պիտի անպայման իսկույն վերականգնենք Ռուսաստանի հետ մեր լավ հարաբերությունները։ Սրա պատասխանը Մուրադ Փափազյանը, հիմա ես ասում եմ եւ անընդհատ ասելու եմ, սրա պատասխանը տալու է այստեղ Ֆրանսիայի մեջ, որովհետեւ Ֆրանսան ինքը ճանաչել է Ռուսաստանը որպես ահաբեկիչ երկիր եւ Պուտինին համարելով միջազգային հանցագործ, ոչրագործ, գիտես որ փնտրում են, այսպես ասած, հա, որտեղ բռնեն, այնտեղ պիտի տանեն դատարան։ Երբ դու այս երկրից գնում ես Հայաստան եւ կոչ ես անում, որ Հայաստանը համագործակցի տերորիստական Ռուսաստանի հետ, սրա պատասխանը Ֆրանկ Մուրադ Փափազյանը պիտի տա Ֆրանսիայի մեջ։ Մենք այս խնդրով զբաղվում ենք այստեղ, բայց ես ուզում եմ, որպեսզի դու ինձ բացատրես, թե ինչ ինչու այդպիսի տպավորություն կա հայ ժողովրդի մեջ, որ Նիկոլը արևմտամետ է, որովհետև չի մասնակցել հապկի ինչ որ մի ժողովին, իդեպ այդ հապկի ժողովը ներողություն ղեկավարող ինչ որ մեկը ռուս նույնիսկ բացատրություն գրեց, թե ինչու Նիկոլը չի եկել, այսինքն դա բան չի, ծրագրային ինչ որ բան չի, այսպես անդվզում չի, դա ուղղակի երկրի իրավիճակը այնպես է, որ ինքը չի կարող երկիրը հիմա թողնել գալ նիստի։ Ինքը չի հայտարարել, որ գնում է ՆԱՏՕ, չի հայտարարել, որ գնում է Եվրոպական միություն, ինքը պետական պաշտոնական այց Ամերիկա չի կատարել, իրան ոչ մի նախագահ չի ընդունել Ամերիկայի, ոչ մի համաձայնագիր ինքը չի ընդունել Եվրոպայի հետ խորացնելու համար, անգամ Սերժի ժամանակ, ասում եմ, ընդունված մի քանի համաձայնագիր կա կրթական ոլորտի, վիզաների, տնտեսության ստանդարտների մասին, անգամ դրանք իրանք չեն շարունակել, բոլոր այդ process-ները կանգնած են, ինքը ոչ մի Եվրոպա, բայց Ռուսաստանի հետ տեսակարար կշիռը Բագրատյանը վերջերս ասեց, որ 46% է դարել տնտեսության, 20%-ից բարձրացել է 46%, էլ չեմ ասում, դա առանց որևիցե էքսպանսիայի, Ռուսաստանը արդեն աշխատանքային վայրերում լեզուն դառնում է ռուսերեն, հայերենը հետ է գնում, այդ բանկային փոխանցումները, տնտեսվարողների գնումները տարբեր վիտրինաներով այդ ռուսական կազմակերպությունների հայտնվելը Հայաստանում, տեղական աշխատուժի չներգրավելը իրենց աշխատանքներում, իրենք զուտ միայն դրսից բերում են իրենց աշխատակիցներին, այսինքն որևիցե ձև դա չի անդրադառնում Հայաստանի զարգացմանը, իսկ Հայաստանը դե հայտնի է, որ առևտրական հայերը միշտ հայտնի են առևտրական դեռ հին դարերից, հիմա այդ սանկցիաների շրջանցման համար հեռախոսներ են տանում, ես շատ գիտեմ, մեքեն տարբեր տենց առարկաներ, որոնք որ արգելված ներմուծել ուղղակիորեն, բայց Հայաստանով միլիարդների գումարներ հոսքեր է գնում բանկային ու բանի համակարգում, ու ես զարմանում եմ, որ արևմուտքը ոնց է աչք փակում, ճիշտ չէ, աչք չի փակում, դուք տեղյակ չի, ես դրա մասին գրել եմ, իշխեմ տեսել ես, թե չէ, արևմուտքը պատժամիջոցների մի տրցակ ուղարկեց Հայաստան, Ղրղստան, այդ դրանից հետո միրը փակեցին սրանք, նոր միր կարտերը, բայց շարունակում են հիմա, որովհետև սանկցիաները սովորաբար, Արթուր, ծապտի նկատի, դու գիտես դա, տնտեսական եւ ֆինանսական խնդիրները մեկ վարկյանում չեն, մեկ առաջին հերթին, դրանք իրար հետ համատեղ, ես նույնիսկ մտավախություն ունեմ, որ բացառված չի, անկախ այն բանից, սրբազան Բագրատը կդառնա իշխանություն թե չէ, եթե ոչ 13 թվականի ԵԱՏՄ մտնելու պայմանագիրը չեղյալ համարվի, ոչ 20 թվականի համաձայնագիրը չեղյալ համարվի, շատ շուտով Ռուսաստանն իր հերթին իր կողմից կփակի երկիրը, սահմանները, հա, ներքին Ինդոնեզիա գնալ չեն կարողանալու երկաթե վարակույր, եւ Հայաստան, այսինքն ովքեր ուզում են
եւս մեկ անգամ տեսնել Հռոմը կամ Փարիզը պիտի շտապեն, որովհետեւ մոտապագային երկու կողմից ուղղակի կփակվի եւ կընկնենք նույն սովետական տարիների մեջ, մեզ կմնա լավագույն դեպքում այս փոխհարաբերությունները։ Այսինքն սանկցիաները կընկնեն խիստ միանգամից, որովհետև անհնարին բան, գիտես, մի կողմից մենք իսկապես արևմուտքի ժողովուրդը, այն ինչ որ մեր մասին ասում են, դա ճշմարտությունից հեռու բան է, իսկապես զոհողություններ են կանում, գիտակցորեն, մեր ցանկությամբ համաձայն ենք օգնել Ուկրաինային, Ռուսաստանի դեմ։ Բայց եթե մենք մի կողմից պիտի օգնենք Ուկրաինային, իսկ մյուս կողմից թողնենք, որպեսզի Հայաստանը, հա, դառնա այսպես տրանզիտ գոտի, որ Ռուսաստանին ապահովի նյութապես, ինչ որ իրերը, որովհետև նաև ինչ որ բաներ գնելիս մասերը օգտագործում են զինամթերքի բանի, սա ես ինքս չեմ համաձայնի, որպես հայ։ Այսինքն ես կքվիարկեմ պատժամիջոցների կողմ Հայաստանի դեմ, դա չի լինի քո դեմ, պարզապես դու դրանից կտուժես, բայց ես ուրիշ երկ չունեմ։ Շարունակենք այդ խոստումների ցանկը։ Խնդրեմ։ Փաստորեն մյուսը գրել է, որ անվտանգության մարմինները տեխնիկապես պետք է վերազինվեն, որակյալ նոր կադրեր, անհրաժեշտ մասնագետներ։ Հիմա ինքը ստեղծել է ներքին արտաքին հետախուզություն ու համալրել է հետախուզության պետը, այդ աղջիկը, Քրիստինե Հակոբյան, Գեղարքունիքի մարզից, ինքը ոնց որ իրավաբան է, ու իր տեղականը Հայաստանի արտաքին հետախուզության այդ կազմակերպության նորաստեղ տեղակալի նշանակել է հաշվապահ։ Այսինքն հաշվապահ պետք է զբաղվի հետախուզությամբ։ Ու ինքը գրել է, որ անհրաժեշտ մասնագետներով պետք է համալրենք, համալրել է։ Գրել է, որ ստեղծվելու է ներդաշնակ անվտանգ միջավայր աղետներին դիմակայունության բարձրացման, ռիսկերի նվազեցման, իրազեկման, կրթվածության համակարգի ներդրման միջոցով։ Քանի աղետ եղավ Հայաստանում այդ Սուրմալուի պայթյունները, այս վերջի դեպքերը Լոռիում, Տավուշում, գետերի վարարումները, իրանք ուրեմն այդ հոդվածներ եղան, որ դեպետ գետում այդ կա ամբարտակ, որը միջև այդ մի 10 օր առաջ զգուշացրել են, որ բացվելու է ու մեծականակ ջուր ա լցվելու դեպետ գետ, ու բացի այդ անձրևներից, ոնց որ այս խելոքները դա էլ են բացել, այսինքն բացի անձրևների այդ հոսքերից, ու որևիցե իրազեկում, ոչ մի համակարգ չի ներդրվել, մենք տեսանք այնտեղ, ուրեմն ռուսներին խնդրել են, որ ռուսական երկաթուղին, այդ հարավ-կովկասյան կոչված, առաջ կոչվում էր հայկական երկաթուղիներ, սրանք տվեցին կոնսեսիա, այդ հիմնարկը առաջինը վերանվանեցին հարավ-կովկասյան երկաթուղի, ու Զանգելա Պուտինին այդ իր ծննդյան օրը շնորհավորելու ժամանակ խնդրել է, որ խնդրում ենք միջամտեք, որ հարավ-կովկասյան երկաթուղին վերականգնի այդ երկաթուղին, որ բայց դու կոնսեսիա տվել ես կառավարումը իրան, ինքը պարտավոր է դա վերականգնի, ի՞նչն ես դու խնդրում, դու գոնե քո պայմանագրերը միջպետական կարդում ես այդ տղա, հետո ասում են, որ որպես լավություն, դա ասում են նաև, Արթուր, մի միտք էլ կատարածված, որ Նիկոլ Փաշինյանի քպեականները, կառավարությունը իվան, դրանք բոլորը արևմուտքում ուսանած մարդիկ են, իսկ դու ինձ անցյալ անգամ ես բոլորիս պատմեցիր, որ նրանք դպրոցը ավարտել են, հետո այնտեղ մեծ խորոչ կա, ու հետո ասենք թե դարձել են այսինչ պետական գործիչ, իսկ ես իմ հերթին, ես ինձ շատ հետաքրքիր, ասում են Հարվարդներում եւ Սորբոններում սովորած բաները գնացին Հայաստանը քանդելու, Հարվարդում եւ Սորբոնում սովորած ուսանողը չի գնում հետ Հայաստան, որովհետև մինչև, այսինքն սրանք Հարվարդի համալսարանը, ինչու Հարվարդի, Կոլումբիայի համալսարանը ավարտած, այդպիսի մարդ չեն տեսել Հայաստանում,
ուղակի չեն տեսել։ Կարող է դուրս գա, դուրս եկա ժամանակ տեսել, բայց ինչպես նաև Սորբոնեին ենթադրենք դոկտորական թեզը պաշտպանացի չեն հանդիպել դեմ առ դեմ։ Կարա ինչ, այս ինչ միթոս կա, որ սրանք Արարատ Միրզոյանը Հարվարդում էր սովորում, Անգլիայում է սովորել, Սորբոնում չէ։ Այսինքն երբ որ նայում ես, կամ Նիկոլ Փաշինյանը դիպլոմ չունի։ Եվ երկրորդ խնդիրը, ես անցյալ օրը որ խոսեցինք, այս ակադեմիական քաղաք սարքելու բոլոր բաները, ուրեմն նա ինչ են ասում ուրեմն ԵԱՏՄ-ի անդամ պետությունների ուսումնական հաստատություններում ստացած դիպլոմների ճանաչումը կատարվում է ավտոմատ կարգով ԵԱՏՄ-ի բոլոր երկրների մեջ։ Այսինքն, ովքեր դիպլոմ են ստանում այդ ակադեմիական քաղաքներում, Նիկոլա ասում է, որ մենք սա միացնում ենք իրար, որպեսզի մեր ուսումնական, ուսման մակարդակը բարձրանա։ Որ մասնագետների միջոցով մեկ, երկրորդ, եթե դու մինչև հիմա ճանաչված չեն եղել քո դիպլոմները դրսում, արևմուտք, եւ ասում է, որպեսզի մեր դիպլոմները ճանաչվեն արևմտյան երկրների մեջ։ Բայց իր դիպլոմը ճանաչում է միայն Բելորուսում, Ղազախստանում, Ռուսաստանում, Ղրղստանում, Թուրքմենիայում։ Երևի։ Հնարավոր։ Ուզում եմ ասել, որ դες երկրորդ փաստը, որ դու արևմտամետ արևմտյան կողմնորոշում ընդհանրապես չեմ նկատում։ Ես ուզում եմ հասկանալ, սա ինչ միթոս է, ինչու են սա տարածում։ Կարծում եմ, որ սա միտումնավոր չէ, դա տարածում են հիմնականում հենց իրանք ռուսները։ Այդ Քարոզը, այդ Մարիա Զախարովա, դրանք են միշտ տարածում, այդ տարածում, որ իրենց անգործությունը արդարացնեն, ուրիշ ոչ մի բան չկա։ Մյուսը գրել է, որ պետք է Հայաստանի կառավարությունը պետական շահերը պաշտպանի, Արցախի ժողովրդի իրավունքների անվտանգությունը ապահովի եւ առաջնահերթություններից է Ղարաբաղյան հարցի խաղաղ կարգավորումը ԵԱԿ Մինսկի խմբի ներքո, Արցախի ժողովրդի անվտանգության ապահովումը, կրոնական ժառանգության պահպանումը, հումանիտար խնդիրների լուծումը ու Հայաստանը օգտագործելու իր ամբողջ ներուժը վերոնշյալ նպատակների հասնելու։ Բայց մենք տեսանք, ամեն օր մի հատ եկեղեցի է քանդվում Արցախում, մեր ԱԳՆ-ն, արտաքին գործերի նախարարություն, ոչ մի հայտարարություն։ Բագրատ Սեփազանը, որ գնացել է արտաքին գործերի նախարարություն, ընդամենը երկու պահանջ էր. Իջեք, ասեք, արձագանքելու եք այս վերջի հայտարարությունները Ադրբեջանի, թե չէ, ինչի՞ չեք արձագանքում, որովհետև մեր կամայական պահվածք անմիջապես վարկյաններ անց նրանց ԱԳՆ-ն արձագանք տալիս է բոլոր լրատվամիջոցներում, իսկ մեր մոտ միակողմանի լռում են, սրանք միայն արձագանքում են ներքին այդ ֆեյքերով, ներքաղաքական իրանց իշխանության վտանգների դեպքում։ Հայաստանի որևից է ուղված բան չեն արձագանքում։ Ու Արցախը մենք տեսնանք, որ դատարկվեց որևից է ամբողջ ներուժ, Հայաստանը չօգտագործեց իր անվտանգությունը։ Կանգնած ուղղակի նայում են ոնց են Ղարաբաղը դատարկում։ Շուշին, միջև էտ Շուշին, Հադրութը, միջև էտ Շահումյանը, 92 թիվ, այո, միջև էտ Գետաշենը, միջև էտ սաղ ամբողջ Ադրբեջանից, Կիրովաբադը, Բաքուն, տեսեք ինչ ա գրել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար Եվրոմիության մուտքի արտոնագրի ազատականության երկխոսության սկսելու ուղղությամբ կառավարությունը իրականացնելու առաջին 5 տարիների համար արևելյան գործունեության ֆինանսական տարատեսակ գործիքների միջոցով հատկացվել 2.6 միլիարդ եվրո աջակցության համար ծրագրեր։ Նախ այս երկխոսությունը սկսելու ուղղությամբ սա Սերժը արդեն 20 տարի առաջ սկսել էր, սրանք պետք է ավարտեին այդ երկխոսությունը։ Էլի մեկ ճշտում, Սերժը սկսել էր, գիտես ինչպես էր սկսել 20 տարի առաջ եւ 17 թվականին կնքեց այդ պայմանագիրը։ Ես դա քեզ ասել եմ, որ տեսա եւ դյուրացումները ասացիր, այդքան էլ դյուրացումներ չեն։ Գիտես ինչ, իրավունք չունես երկարատև հրավեր ուղարկել Հայաստան։ Իսկ առաջ դուրս արկել են 90 օր։ Այսինքն այն ինչ որ կարելի է մորդավացիներին գալ 6 ամիս
առանձին Հայաստանում եւ դա ուժի մեջ մտավ 21-22 թվի մարտ ամսին։ Ինձ դա հայտնեցին որպես բարի լուր, որ այ վիզաների բար, ասում ես, մի հատ նայեք, տեսեք էդ ինչա նշանակում։ Դա նշան, եւ դա արդեն Նիկոլի օրոք, գիտես ինչ 17 թվին ընդունում ես, բայց 5 տարի ապետ, որպեսզի դա ուժի մեջ մտնի։ Ուժի մեջ մտավ Նիկոլի օրոք, ու Նիկոլը ոչ միայն, չասեց, չէ մենք համաձայն չենք, այսքան Սերժի ոչ մի կնքած պայմանագիր ոչ միայն չհերքեց, եկել էր մերժելու Սերժին։ Այլ անգամ չկատարեց, որ ինձ է իշա։ Այլ ոչ մի բան իշա չկատարեց, թեև երբ որ դու գալիս ես մերժելու ինչ-որ մեկին, դու մերժում ես մարդուն, բայց դու իր հետ չէիր ապրում, որ բաժանվես, դու նրա առարկներն ես, չէ՞, կնքած պայմանագրերն ես մերժում, չեղյալ ես համարում, հայտարարում ես, որ դրա համար ես եկել։ Հիմա իմ մտավախությունն այն է, Արթուր, որ այս սրբազանի գալուստն էլ Քրիստոսի երկրորդ գալստյանը չնմանեցնենք, ինչպես այս ժողովրդի մեծ մասը, ու հասկանանք, եթե սա էլ գալիս է, որպեսզի ոչ թե մերժի նախորդներին, թե Լևոնին, թե ենք գա ու ասի, որ անկախ եւ ազատ Հայաստանը, ասենք թե, ասում եմ այսպես, ոչ թե սովետական Հայաստանի իրավահաջորդն է, այլ 18-20 թվականների ազատ եւ իրավական Հայաստանի իրավահաջորդն է։ Սա արդեն ռումբ։ Սա արդեն սա արևմուտքը իսկույն լսում է, իսկույն մենք լսում ենք, Արթուր։ Դու գիտես մի ամիս տևող ձեր շարժման մասին, եւ սա կրկնում եմ, նրա ոչ թե որովհետեւ արևմուտքը չի հետաքրքրում, Ֆրանսիայի մասին եմ խոսում, արևմուտքը չասենք, ոչ թե որովհետեւ մենք չենք հետաքրքրում Հայաստանով, ոչ թե որ ասեն, դե փոքր երկիր, փոքր մեծ չկա արևմուտքի համար, կա ժողովուրդ, որը ինչ-որ ազատագրվելու ցանկություն ունի, ոչ մի բանով չի պայմանավորված, բայց ոչ մի լրատվա միջոց, ես ամեն առավոտ սուրճս խմում եմ ռադիոյի France Info, որը անաչար լուր էր, առանց գնահատականի լուր էր, Հայաստանում ոչինչ չի կատարվում, երկու պատճառ կա, Հայաստանից ինֆորմացիա չեն տալիս, պետք է լինի պաշտոնական, կամ չեն հավատարմագրում դրսի լրագրողներին, չեն հավատարմագրում, երկրորդ, արևմուտքը միջազգային օրենքները թույլ չեն տալիս միջամտել ուրիշ երկրի ներքին գործերի։ Սա մի անգամ Միացյալ Նահանգները մտան Իրաք դեմոկրատիա հաստատելու համար, աշխարհը շուռ եկավ Միացյալ Նահանգների դեմ, երկրորդ պատերազմի ժամանակ Իրաքի դեմ, ասելով, որ քեզ չի վերաբերում, թե այնտեղ Հուսեինը, Սադամ Հուսեինը ումա կախում, ումա, հասկանում ես ինչ եմ ուզում ասել, բավական է փոքրիկ, իսկ հիմա առավել ևս, դու իրավունք չունես մտնելու, դու կարող ես քո ձևով զորակցել, կարող ես լրագրողներ ուղարկել, բայց դե ինձ հիմա օրինակ որոշեն ուղարկել Ֆրանսիայի ներկայացուցիչ որպես, որ երբեք չեն անի, ենթադրենք, ինչպես ասեմ, դիտորդ, դիտում եմ, տեսնեմ թե ինչ, ես իմիջած փորձում եմ գտնել միջոց, որ կիսապաշտոնական գործուղում ունենամ դեպի Հայաստան, բայց ես ինքս պիտի ինչ-որ բան նկատեմ, որպեսզի ուզենամ գալ, որովհետև Եվրոպական միության դիտորդները, որոնցից շատ-շատերին ճանաչում եմ, եւ օրինակ Սեսիլ Վեսի անունով մի քաղաքագետ դասախոստիկին, որը եկավ 21 թվականի ընտրությանը քաղաքական որպես դիտորդ, հետո երբ որ վերադարձավ, հայերեն չգիտի այդ կինը, իսկ սա շատ կարևոր հանգամանք է, Արթուր, ոչ միայն լեզուն չգիտի, այլ երկրի նիստուկացին ծանոթ չի, որովհետև երբ որ դու Ֆրանսայում քաղաքական ինչ-որ ընտրության ժամանակ մոտենում ես սովորական մարդկանց, ու հարցնում ես իրենք որ ուժերին են ուզում, նա կարող է կամ չպատասխանել, մեծ մասը պատասխանում են, եւ անկեղծորեն ասում են որ ուժերին, իմիջած այդ ուժերը կարող են պարտվել հետո, բայց քանի որ ինձ գիտեմ, որ հետո պատիժ չեն ստանալու, դրա համար մարդիկ հանգիստ ասում են, Հայաստանում ես չեմ ասում, դու ում հետ ես խոսել, մի քիչ ռուսերեն գիտի, ուրեմն ես ենթադրում եմ, որ նրան ուղեկցել են, ովքեր են ուղեկցել նրան, ում հետ են հնարավորություն ստեղծել զրուցելու, ԿՊ-յականների,
Եվ ինձ վերադարձեց դոսը, բայց գիտես դու ասում ես, որ այնտեղ բան իսկ մարդիկ սիրով են, ասում եմ, ոն դու իսկ դու ինքը տրամաբան չես տրամաբանում, պարտված վարչապետին ինչպես կարող էր վերընտրել այդ ժողովուրդը, տրամաբանություն զայրույթ էլ չկար, այսինքն ուզում եմ ասել, որ այդ դիտորդների խնդիրն էլ, գիտես, Մուրադ Փափազյանը կարող է գալ որպես դիտորդ, ասենք, բայց մենք գիտենք նրա կեցվածքը Ռուսաստանի նկատմամբ, և գիտենք նրա շահագրգռվածությունը, ենթադրենք Քոչարյանի, նույնիսկ Լևոնի, նույնիսկ Սերժի, հա, գոյությամբ, որովհետև մարդիկ այդտեղ լավ սրճարաններ ունեն, հացթուխություն են, հացի կոմբինատներ ունեն, բաներ, որ դուք տեղյակել չեք, ում ապատկանում դա։ Ստեղ դեպք կար, որ մեր ծանոթներից մեկը հայ, շենքի լիազոր էր, ինքը ինչ-որ ընտրությունների ժամանակ գնացրել որպես եվրոդիտորդ, իրան դրա համար վճարել էին, ես որ չէի հավատում, ասում հա, մենք գնում ենք որպես եվրոդիտորդ, Հայաստանի ընտրությունները դիտում ենք, ինքն էլ Գորիսից, Եվրոպայ այն։ Մյուսը գրել է 2.6 միլիարդ եվրո աջակցություն, լավ, 2.6 միլիարդ եվրո 3 տարի անցել է, մինչև 26 տիվ է այս ծրագիրը, ուր է այդ, գոնե 1.3 միլիարդը պետք է լիներ, հիմա տվել են այդ ապրիլի 5-ի համաձայնությամբ, այդ չարչարկված հանդիպումը, մոտ 240 միլիոն, այդ էլ 5 տարվա մեջ պետք է տան, ուր է այս 2.6 միլիարդի համար, այս ինչ կեղծ խոստում ես տվել ես ժողովրդին, իբր թե Եվրոպան Հայաստանին տալիս է ծրագրեր, կամ ինչ ծրագրեր է անում, ոչ մի կրթական, ոչ մի դասախոս, Օքսֆորդից պրոֆեսորը գալու է կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետում դասավանդի մատանալիս կամ ծրագրավորման հիմունքներ կամ պրոցեսորների կառուցված, ոչ, տվել է միջին ու մանր բիզնեսի զարգացմանը, այսինքն ընդ մի հատ թեմա, որ ոչ ոչն ես գտնելու, ոչ էլ իմանաս ում վրա է գնացել այդ փողը, ոնց որ այդ 6 միլիարդը, որ պետական պարտքը 12 միլիարդ են սարքել, այդ էլ մենք չենք տեսնում ինչի վրա է ծախսվել, ես ենոր ասցի 140 միլիոն լիսի հիմնադրամի գումարը, այնքան բանի վրա են ծախսել, այնքան մշակույթի, ճանապարհներ, թունելներ, կապիտալ գործեր են մեծ արել, 140 միլիոն լիսի հիմնադրամ, դու 6 միլիարդը ուր է աշխատանքը, կերել եմ երևի, կամ մի 5 տարի հետո կգնան կարթարանան, դատ կգնի կարթարանան, Սերժի պես կարթարացն է, Սերժին Քոչարյանին, Լևոնի դեմ ընդհանրապես ոչ մի գործ չկա հարուցված, Լևոնի դեմ ոչ մի գործ, որովհետև ինքը հաղթանակ, ցեղասպանության միջազգային ճանաչման օրակարգը պետք է ծառայի Հայաստանի անվտանգության երաշխիքների համակարգի համար, եւ լինելու է կառավարության առաջնահերթություններում ճիշտ ասում, չճանաչեց, առաջնահերթորեն չճանաչեց, հերքեց, չէ, մերժեց, որ ցեղասպանությունն է եղել, հաշտվում ենք դրա հետ, փակում ենք էջը, այսինքն սա էլ է կես խոստում իր մոտ, չէ, ինքը ճիշտ է ասել, դու ես տենց ընկալ, դու կարծում ենք, որ ինքը ուզում է ասել, որ ճանաչումը պիտի ծառայի համակարգի համապատասխանը, ծառայեցրեց հերքը, ծառայեցրեց, ես միշտ ասում եմ, իրենք սուտ չեն ասում, ուղղակի մենք լավ պիտի լսենք, մենք չպիտի, հա, մյուսը Վրաստանի հետ հաղորդակցության ուղիների բարելավումը Հայաստանի համար ունի ռազմավարական նշանակություն, մենք ես Կիրանցի հետ բանով, մեր Վրաստան հետ երկու ճանապարհ ունենք, մեկը փակվեց արդեն, դա էլ ճիշտ ասում, հիմա եթե պատերազմ սկսվի, ժողովրդը օրինակ պետք է արտագաղթի, Ղարաբաղի նման մեր շարասյուները մեքենաների պետք է դեպի ուր ուղղեն, առաջ երկու ուղղություն էր դեպի Վրաստան, հիմա մի ճանապարհ է գնալու Գյումրիից, մի հատ էլ ես չգիտեմ, ժողովրդը դեպի Պարսկաստան կարտագաղթի թե չէ, չէ, նախ Պարսկաստանը նրանց չի ընդունի, իսկ եթե ընդունի էլ, ուրեմն մի անգամից գլխաշորերը կկապեն ու կնստեն, Պարսկաստան չեն գնալ, իսկ եթե Պարսկաստան և դա պետք է լինի հյուսիսային Ադրբեջանի, հա, Պարսկաստանի հյուսիսային կողմը, որը Ադրբեջանն է վերջին հաշվով, հա, որտեղից որ եկել են ադրբեջանցիները,
Դա չգիտեմ, այդ նշանակում է սրի տակ, ասենք չեն խեղդվում, բայց գնում են կրակի մեջ են այրվում։ Հա։ Հայաստանի կառավարությունը ջանք չի խնայելու Արցախում բարեկեցիկ կյանքի պայմաններ ստեղծելու համար, այս նպատակներին կառավարությունը հասնելու է Արցախի իշխանությունների հետ համագործակցության խորացման, ինչպես նաև Արցախի հետ գործակցության նոր ձևաչափերի ստեղծման միջոցով։ Գտավ նոր ձևաչափերը։ Արցախը հանձնում ենք Ադրբեջանին եւ օգնում ենք, որ իրենք զարգանան։ Իշխանությունները հանձնեց Բաքու։ Այո։ Ուշադրության կենտրոնում փաստորեն ջանք չխնայեց այս ամեն ինչը անելու համար։ Ճիշտ է ասել ինքը, ինքը չի ստում, Արթուր ջան։ Ողբերգությունը դա է։ Արցախի եւ ժողովրդի անվտանգությունը կշարունակի ապահովել պաշտպանության բանակը։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի ներկայությունը Արցախում անվտանգության կարևորագույն երաշխիք է։ Ադրբեջանի ժողովրդի համար։ Չէ՞ որ մենք հասկանում ենք։ Մենք պետք է երաշխավորենք բոլոր անհրաժեշտ պայմանների գոյությունը խաղաղապահ առաքելությունը անխափան եւ անխոչընդոտ գործունեության համար։ Դա էլ անում։ Ում համար, բայց դա չի, ինքը չի ասում։ Հայ ժողովրդի, հասն հայ ժողովրդի, չէ՞ այնտեղ չի նշվում։ Չի նշվում։ Դե ինքը չի նշում, դու մենք ընկալում ենք դա իշահ մեզ, բայց այդ մարդը երևի գլխի մեջ փակագիծ ունի։ Հանուն Ադրբեջանի։ Ռազմավարական հեռանկարում Հայաստանի բանակը պետք է լինի արհեստավարժ պրոֆեսիոնալ, ժամկետային եւ զորահավաքային զինծառայության կառուցվածքը էականորեն կփոխվի։ Դա ի՞նչ է նշանակում։ Պրոֆեսիոնալ բանակ նախ ոչ մի ձեռք չի ստացվում ստեղ։ Ու երկրորդը, այդ կառուցվածքը ժամկետային զորահավաքային զինծառայությունը ինքը փոխեց, առաջ օնակ այդ ծանուցումները, ծանուցագրերը զինկոմիսարիատներից գալիս էին, անձամբ պետք է անձնեին։ Հիմա իրանք ստեղծում են, որ մեյլ են ուղարկում էլեկտրոնային փոստով ու համարում ծանուցման։ Ռուսաստանի նման։ Այսինքն մեյլը դու կարդաս, չկարդաս, հետ հետաքրքիր չի, ինքը ծանուցել է, եթե չես գալի զորահավաքի, համարվում է քրոնիկա ու քեզ տանում են։ Այո, սա ճիշտ Ռուսաստանի այս օրենքը արտագրած բան։ Այսինքն այն ինչ որ Ռուսաստանում եղավ վերջերս, ինքը ասում եմ պոլիգոն է Հայաստան, հասկանում ես, փորձադաշտ է, մի հատ փորձում են, տեսնեն ով է ինչ հասկանում, ով է անդվզում։ Ընդլայնվելու է Ռուսաստանի Դաշնության հետ համագործակցությունը, որը ուղղվելու է համատեղ ռազմական ներուժի ավելացմանը եւ երկու պետությունների զինված ուժերը առավելագույն փոխգործունակության ապահովմանը։ Այսինքն բանակ Ուկրաինա, Հայաստանի բանակը կգնա Ուկրաինայում կռվելու։ Սա արևմտամետի բանա։ Սա արևմտամետը գրել է Ռուսաստանի բանակի հետ, ես զինված ուժերը առավելագույն փոխգործունակության ապահովում։ Всё։ Քաղաքացիներին, այդ թվում օտարերկրյա, տրամադրվող ծառայությունները թվայնացվելու են, պարզեցվելու եւ ավտոմատացվելու։ Այդ էլ անձնագրերն է, որ իրանք հերավար կարան ստանան Հայաստանի անձնագրեր, գրվեն եւ այլն, այսինքն այդ ռուսները, հնդիկները, որ գալիս են, թվայնացվելու է այս ամեն ինչը, պարզեցվի, որ իրանք հեշտ քաղաքացիում եկել միգրեշն քարտեր ստանան։ Հա, դժվարություններ չունեն, որտեղ օտարերկրացի ասելով ֆրանսացուն նկատի չունի, ոչ էլ ամերիկացուն։ Բայց մեր համար, Հայաստանի քաղաքացիների համար, օրինակ, անձնագիր փոխելը տևում է 4 ամիս։ 4 ամիս ես պետք է հերթագրվեմ։ Հիմա եթե հերթագրվեմ այդ migration service-ում Հայաստանի online, իմ հերթը կգա սեպտեմբերի 3-ին կգա։ Եվ դու անձնագիրդ իշքուն կստանաս, թե եւս պիտի սպասես մի ժամանակ, որպեսզի շաբաթ հետո, 10 օր հետո նայած այդտեղ տարբեր օտարերկրյա քաղաքացիները Հայաստանի Հանրապետության աշխատանքի թույլտվության եւ կացության տրամադրման համակարգը պետք է թվայնացվի եւ պարզեցվի։ Դա էլ արել։ Էդ էլ արել։ Որ նայում ես ինքը իր բոլոր տված, եւ եթե սա ինքը այս խոստումները տվել է պատերազմից հետո, առաջ 21 թվին է այս տվել ու 22 թվին սկսել են դրան գալ։ Չէ, բայց 20 թվին է պատերազմը եղել։ Հայաստանի պատերազմից հետո այս մարդը անվախ, չկասկածելով անգամ, որ ինքը, չէ, 21 թվի
ընտրություն, վերընտրություն, ճարտարապետ վերընտրությունից հետո է սա արձանագրել, ինչ որ ամսին, որտեղ հուլիսին էր։ Սա 21-26 թվից կառավարության ծրագիրն է։ Բայց ինքը երբ է ծրագիրը։ Հունիսին։ Այսինքն ընտրությունը, որտեղ հուլիսին ընտրությունն էր, այսինքն ինքը վստահ էր արդեն, որ հուլիսին հաղթելու է։ Եվ դες ծրագիրը ներկայացրել, եւ այս ծրագիրը կարդացածները գնացին ու մասնակցեցին իր հետ քաղաքական ընտրության արթուր։ Իրեն լեգիտիմացնելով։ Քաղաքացիների համար առողջապահական ծառայությունների հասանելիություն, մատչելիություն ապահովելու համար ներդրվելու է առողջության համապարփակ ապահովագրության համակարգ, որը ուղղված է լինելու առողջապահական ծառայությունները ստանալու պահին քաղաքացու համար զգալի ծախսերի նվազեցմանը։ Այս ապահովագրական համապարփակ ապահովագրական համակարգը մի խայտառակ համակարգ են դնում, ուրեմն աշխատավարձերի վրա 11% հարկ են ավելացնում բոլոր աշխատողներին։ Ու բոլորը, այսինքն կապ չունի, դու 10 միլիոն դրամ ստանաս, թե 100 000 դրամ ստանաս, հավասար պետք է 10% տակ, ու բայց օգտվելու եք նույն չափի ծառայություններից ապահովագրական փաթեթներ, այսինքն այն 100 000 գուցողն էլ նույն փաթեթը ստանում ապահովագրական, այն 1 միլիոնից 100 000 դրամ մուծող հարկն է, ու սա իրանք էլի չեն կարող ներդնել հիմա, էլի հետաձգել են, պետք է այս տարվա հունվարի 1-ից լիներ, չեն կարողանում սա դնեն, որովհետև ասում եմ, եթե ապահովագրությունը ներդնեն, ժողովուրդը մասսայական գնալու է հիվանդանոցներ, որպեսզի անվճար սկսի բուժվել։ Ու ի՞նչ ողբերգություն, առողջ ժողովուրդ է ունենալու։ Ու բժշկական համակարգը ոչ շատացել է, ոչ հիվանդանոցներն ավելացել, ոչ մարդ սթաֆն ավելացել բժշկական, ու բայց հոսքը ավելանալու է, ուստի մի հատ կատաստրոֆա է լինելու։ Հա, պարզվելու է, որ մարդիկ հիվանդ են ու բուժվելու են։ Ու վերջում կառավարությունը վճռականորեն շարունակելու է իր քաղաքականությունը ուղված խոշտանգման, անմարդկային ու արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի կարգավորման ու հետապնդմանը։ Գտնում ենք այդ շարժման բաց, ինքը ոնց է խոշտանգման, անմարդկային արժանապատվությունը նվաստացնող սապոգով մարդու դեմքին խփում են, գանգը ջարդում են, թե վճարդում են, ու դա նորացված ոստիկանությունն է, որը որ տրեյնինգները անցել ճիշտ է, պետական բարձելով անցել է, ինքը սովորել է հիմա սապոգով աչք ճխրել, ու առաջ օրինակ դատարաններ տանում են 3 ժամ էին պահում, հիմա արդեն կարողանում են 3 օր առանց որևիցե հանցակազմի ներկայացման 3 օր կարան մարդուն ուղակի կալանքի ենթարկեն, դա արդեն ինքնին պատիժա, չէ՞, 3 օրը նախ դու իրան հանում ես շարժումից, եթե շարժում ա Իսկ վախացնում ես։ Իսկ խոշտանգում համարում ես հայոյանքը, որին արժանի ես, այսինքն եթե մարդը հայոյում է, այդ նշանակում է ոստիկանին խոշտանգել է, հենց է դու ես իրենց բանից այդպես է դուրս գալիս։ Չէ, խոշտանգումներ վերաբերվում։ Այո, ցույցը նվաստացնող վերաբերվում։ Այո, երբ որ ասում ես էշի գլուխ, դա նրա արժանապատվությունը վիրավորում ես, եւ նա իրավունք ունի իր նոր մարզված եւ տրեյնինգներով անցած բանը քեզ ճխրել աչքդ իր հիմա է Բագրատ Սրբազան այդ որ ասում է սուտասան ծրագիրը չեն իրականացնում եւ այլն, ըստ կետերի մի հատ պետք է իրանք որպես կառուցվածք ավելի խորը այս ձևով ներկայացնեն, թե ինչ ծրագիր է այս մարդը ընդունել ու ինչ է իրականացնում իրականում, թե համարում եմ կեղծված ընտրություն, որտեղ ինքը սուտ խոսքներ է տվել։ Թեև գիտես, երբ որ ասում ես ստի դեմ եմ պայքարում, որովհետև այս խոստումները բոլորը մի հատ, քանի որ մենք հիմա Աստվածը հավատ, Աստվածը վաղ ժողովուրդ ենք դարձել, ինձ թույլ կտամ ասել, ընդհանրապես մի մասնություն կա, ըստ որի Սատանան ևս ճիշտն է ասում, գիտես, Սատանան էլ է ճիշտ ասում, բայց ոչ ճշմարտությունը։ Հիմա ես շատ անհամբեր սպասում եմ, թե երբ է Բագրատ Սրբազանը ոչ թե ճիշտ ասելու, այլ ճշմարտությունն ասելու, որովհետև այս ցուցակը եւ ընդհանրապես ամբողջ վարքագիծը Նիկոլ Փաշինյանի եւ իր նախորդների վերջին հաշվով
գիտես, բոլորը ճիշտ էին ասում, եւ ոչ մեկը չի խաբել, Նիկոլ Փաշինյանը այս կետերը, որ թվարկել է, որևէ մեկը անկատար չի մնացել, Արթուր, ինքը ինչ որ ասել է, արել է, պարզապես ճշմարտությունն այն է, որ ինքը արել է ոչ թե իօքուտ Հայաստանի, այլ իվնաս։ Այ երբ Բագրատ Սրբազանը, գիտես, ուրիշ ենթադրենք որոշումներ կամ ծրագիր կմշակի, եւ դրանք, որ ասում եմ, գործողությունների ծրագիր, սա էլ է կարեւոր, որովհետեւ կրկնում եմ ասել, որ ավելի լավ է արևոտ եղանակ, քան անձրևային, նախ եւ առաջ ոչինչ չի նշանակում, որովհետեւ եթե երաշտա, ավելի լավ է անձրև, քան թե արևի դեպքում, նախ սա է հարաբերական։ Երկրորդ, այնքան կոնկրետ կետեր են եւ այնքան հստակ ճանապարհ կա Հայաստանի փրկության, որ չգիտեմ, եթե իրավական, այս շարժման ժամանակ չեն խոսում իրավական երկիր դառնալու մասին, վերադառնալու, ասենք, առաջին հանրապետության սահմանադրությանը։ Տես, առաջին սահմանադրությանը հանրապետության, Ադրբեջանը ինքը իր հրճակել է 18 թվի իրավահաջորդ։ Այո։ Մենք հրճակել ենք խորթային Հայաստանի իրավահաջորդ։ Ու հիմա այս տղան Ադրբեջանի այդ սահմանը որպես գեր երազանք իրականացնում այդ խորհրդային Հայաստանի այդ սահմանն է գծում։ Այսինքն ինքը մենք 18-20 թվին եղել ենք Փարիզի կոնֆերանսում, որ Հայաստանի օֆիցիալ քարտեզները նայում են, մենք տենց սահման արևելյան չենք ունեցել։ Ադրբեջանի սահմանը տենց չի։ Դու մոռանում ես նաև, որ Ադրբեջանը հայտարարեց, ոչ թե գիտես ինչ հայտարարեց Ադրբեջանը, ֆանտաստիկ բան էր, այսինքն էտեն բռնվելու կետն էր, որ պիտի աներ Լևոն Տեր-Պետրոսյանը, որը չարեց, որտեղ էլի Ռուսաստանի ձեռն։ Ադրբեջանը հայտարարեց մուսաֆաթական Ադրբեջանի, որտեղ Ադրբեջանը որպես երկիր, որպես այդպիսին, Հայաստանը հանրապետություն էր իրավական իր սահմանադրությամբ, իսկ Ադրբեջանը մուսաֆաթականությունը քաղաքական կուսակցություն էր, շարժում էր։ Ոնց որ հիմա մենք դուրս գանք, ասենք մենք ընդունում ենք Հայաստանի, նոր անկախ Հայաստանը ընդունում ենք որպես, չգիտեմ, Սերժ Սարգսյանական հանրապետության իրավահաջորդ։ Այսինքն մի բան դուրս եկավ, սահմանադրությունը 18-20 թվականներ արդեն, նույնիսկ լեզվի մասին օրենքը, ես դա տեղադրեցի նույնիսկ Facebook-ի մեջ եւ խոսել եմ այդ մասին, փառայը օրենք կա, հայոց, ասենք պետական լեզուն հայերեն, ոչինչ չի նշանակում։ Ֆրանսերեն հայտարարված չի ֆրանսերենը պետական լեզու, բայց լեզուն ֆրանսերենն է։ Հայաստանը նույն բանն արեցին առաջին հանրապետության սահմանադրությունը, ինչ էր ասում, ասում էր, ես քեզ 6 ամիս ժամանակ եմ տալիս պետական պաշտոնյաներին, հատկապես վարչական աշխատողներին, այսինքն ադմինիստրացիա, դպրոց, քարտուղար, հասկանում ես ինչ եմ ասում, 6 ամիս ժամանակ, 6 ամիս թե մի տարի ինչ որ շրջան սովորելու հայոց լեզու։ Եթե այդ ընթացքում դու չես սովորում, չես կարողանում կամ չես ուզում, ես քո մարդկային իրավունքը չեմ ոտնահարում, եւ պետությունը իր հաշվին, դու սա ֆանտաստիկ բան է, իր հաշվին այդ մարդուն ասում է, գիտես, դու չես կարող ապրել իմ երկրում, կամ աշտոն ունենալ չես կարող, աշխատանք չես կարող ունենալ, այսինքն ապրել չես կարող, առանց աշխատելու չես կարող ապրել, եւ առաջարկում է Հայաստանից հեռանալ, եւ այսպիսի դեպքեր եղել են, ուրեմն ապահովում էր կարքերով, սայլերով, ենթենք երկաթ գծի վագոններով, հա, կուպեներով եւ այլն, որ մարդը իր ընտանիքով եւ ունեցվածքով պետության հաշվին ասում էր, որ սահմանն ես ուզում քեզ հասցնեմ, հասցնում էր այդ սահմանին, հետո դրանից հետո դու ազատ ես, արդեն քո հաշվին գնա ուր ուզում ես։ Սրա մեջ ֆաշիզմ չկա, սրա մեջ նացիզմ չկա, սրա մեջ կա նախ եւ առաջ մոտիվացիա, որ լեզուն սովոր, ինչու ես կարող եմ 6 ամսում բոլորովին ֆրանկոֆոն չլինելով, ես ֆրանսերեն բար չեմ իմացել, Արթուր, հա, երբ որ դու դիմում ես վտարանդի իմ բանով, բոլորը կարող են դա իմիջիայց անպայման չի վտարանդի լինել, ձրի անվճար դպրոցներ կա, որտեղ գնում ես ֆրանսերեն սովորելու։
որը քեզ նաև ապահովում է, այնտեղ այդ 6 ամսվա մեջ կամ 4 ամսվա մեջ 3 շաբաթ ունես պրակտիկ ստաժի իրավունք, որի համար չես վճարում եւ չես վճարվում, բայց քեզ պետությունը վճարում է, որ դու ապրես։ Այդ 3 շաբաթվա ընթացքում դու գտնում ես, ասենք թե աշխատանք։ Սա լեզուն սովորեցնելու խնդիրներից մեկն էլ այն է, որ մարդը հետո կարողանա աշխատել այդ լեզվով։ Եվ ես 8 ամիս հետո սկսեցի խաղալ ֆրանսերեն, կրկնում եմ ֆրանսեր, ես դրա վրա եմ զարմանում, թե ինչպես կարելի է ասել, որ մարդիկ կան, նայում ես հաղորդումները Ռուսաստանից Հայաստան ռելականտներին, 2-3 տարի արդեն այդտեղ են, մի բառ հայերեն չեն սովորել, կարիք չունեն։ Չէ, մարդիկ կան, որ քաղաքագետ են, 30 տարի ռուսերեն են խոսում Հայաստանում, հարցազրույցները ռուսերեն են տալի այդ մարդիկ։ Հայեր։ Գիտեմ։ Գիտեմ։ Սա արդյոք, չգիտեմ, եթե սա նշանակում է արևմտամետ ղեկավարություն, մի երկրի մեջ, որտեղ ռուսերենը դառնում է փաստորեն փոխհարաբերությունների կենցաղային եւ նաեւ աշխատանքային փոխհարաբերությունների լեզու, չմոռանանք նաև, մեկ-մեկ ասում են, ինչ բա անգլերենը դառնա, ասպես նախ անգլերենը չի դառնա, հայերը միանգամից անգլերեն չեն խոսի, մեկ, երկրորդ, լսի, եթե նույնիսկ մի օր ինձ հրավիրեն Հայաստան որպես դերասանի վարպետության դասախոս, որ ես վարեմ ֆրանսերեն, բոլորովին վտանգավոր չի այդ առումը, որովհետև ֆրանսերենը նվաճողի լեզու չի։ Ռուսերենը մեզ համար վտանգավոր է, ոչ միայն որովհետև օտար լեզու է, այլ որովհետև նվաճողի լեզու է։ Ես չգիտեմ, ես մեր սերունդները, մեր ծանոթները, երբ որ գնում են Ռուսաստան, առաջին հենց սերունդը իրանք որ հայերեն կարողանում են խոսել, անմիջապես դադարում են խոսել տանը հայերեն, ու երեխաների հետ իրանք խոսում են ռուսերեն, ու այդ երեխեքը արդեն կան հակառակը, կան տենցներն են, որ հայերեն են միայն խոսում տանը, երեխային հատուկ դպրոց են ուղարկում, Skype-ով դասընթացներ են կազմակերպում, անգամ իմ եղբայրը դպրոց է բացել, ու բացի հայերից, որը տեղ գալի հայերեն սովորում են, ռուսերեն են գալի հայերեն սովորում Ռուսաստանում, հակառակ գործ անում ինքը, բայց հայերը ինքնապաշտպանության հետ իրանց բնազդ է այդ լեզուն, մենք անցյալ անգամ ասեցինք, ինչով է որոշվում ազգը, ասում են կրոն լեզու, լեզու կրոն, լեզու առաջինն է, հետա, ու իրանք առաջին սերնդից ոնց որ ձուլվում գնում են, գումարած այդ գլոբալիզացիան, այդ արտագաղթը, հենց պատերազմի, հենց արտագաղթի առաջի պատճառը հենց այդ սպասվող անդադ պատերազմն է, ուրիշ ոչ մի պատճառ չկա, վախը, որ այդ, իսկ դու, իսկ ինչ են մարդիկ վախենում այդ պատերազմի մեջ մասնակցելուց, որտեղ դու գիտես քո հրամանատարը անգրագետ է, դու գիտես քո վարորդդ վարորդ չի, դու գիտես քո զենքդ ամենաթույլն է, դու գիտես, որ տանելու են քեզ, թող են միտեղ չեք կողմնորոշվելու, չեն ծանոթացրել քեզ ոչ կողքինների հետ, ոչ տեղանքին, այսինքն ռազմական, այն տարական պահանջները չեն կատարվում։ Դու գիտես, որ քո գլխավոր հրամանատարը, նույնիսկ պայմանական, կաբինետից ընդհանրապես ասելու է, հաղթում ենք կոստյումով, հետո մենք տեսնում ենք Զելենսկին, ես նրա անձը, գիտես, ոչ որպես դերասան եմ հավանել Զելենսկին, ոչ էլ ինձ վերաբերում էր ինքը որպես նախագահ, իր ժողովուրդն էր իրեն ընտրել, բայց մի արտակարգ ակնածանք ապրեցի, երբ, գիտես, որ պահին, երբ որ ռուսները հարձակվեցին, իմիջերը Զելենսկու մասին, իրենք ուկրաինացիները, ուկրաինահայերը, անընդհատ, երբ որ նոր էր ընտրվել, ասում էին, հրեային բերեցին, սարքեցին, այսինքն չեն ընկալում, որ հրեան, եթե ուկրաինացի է,
կամ հրյան որ ֆրանսացի է, ես կրկնում եմ, մեր ֆրանսայի Գաբրիել Աթալը հրյա է։ Չի թաքցնում դա, որ բոլորը գիտեն, բայց այդ մարդը ֆրանսացի է, լավ կամ վատ, բայց որպես ֆրանսացի քաղաքական գործիչ են իրեն գնահատում, չեն ասում հրյա է։ Ուրեմն Զելենսկին ինչ արեց, առաջին իսկ պահին 40,000 միավոր զենք բաժանեց ժողովրդին, Արթուր, իսկ սա կոչվում է քաղաքացիական պայմանագիր։ Եվ հետո սկսեց աշխարհով մեկ գորալ, գնալ, հակուստը, գիտես, սրանք լուկ հասկացողությունը, իմիջ հասկացողությունը, գործող հասկացողությունը, հա, մենք պրիմիտիվ բան եմ ասում, բայց դու հարսանիքի չես գնում ջինսով ու այսպես մի հատ բան հակած, չէ, ինչ որ ուրիշ հագուստ ես հագնում, մակիաժը տա ուրիշ, ամեն բան իր ամենտեղ իր հագուստն է քեզ թելադրում։ Մենք Զելենսկին այլևս կոստյումով չենք տեսել, պաշտոնական հանդիպումներ են Ֆրանսիա գալիս, հատկապես օկիկ մաքուր իր կանաչ, հա, այդ խաքի հագուստով, ոչ զինվորական, բայց շատ նեյտրալ, մնացած ամբողջ ֆրանսական կառավարությունը կոստյումներով է, նույնիսկ այսպիսի նրբություններ, Արթուր, ժողովրդին մոտիվացնում են, կտեսնում ա, որ իր գլխավոր հրամանատարը բունկերում չի, կոստյումով չի, գնում ա, չգիտեմ, Մարիուպոլն ա տեսնում, Բուչան ա տեսնում, ինչ են արել եւ այլն, մասնակցությունը կա, զենք բաժանել նշանակում ա, հենց որ ես ինձ, իմ, ինձ ասում են, դու բացառում ես, որ Նիկոլի քունքին ատրճանակ են դրել, որ ստորագրի, ասում ես, այդ դեպքում պիտի ասեր, քաշեք ձկանը, որովհետև եթե Զելենսկուն այդպիսի բան անեն, դնեն ատրճանակը, նա պիտի ասի, քաշեք, որովհետև սա էսպես թե այնպես, ես հենց որ վերադառնամ, ինձ սպանելու են, ավելի լավ է դուք սպանեք, ես ես աղբը չստորագրեմ։ Ես կհասկանում եմ ժողովրդի վախը պատերազմից, որովհետև ասում եմ, էլի այդ գիտես ինչ է, որ անեկդոտին նման է, որ երկու հոգի նստում են, ասում են, լսի, երկու բանվոր նստում, ասում են, արի եկեք հեղափոխություն անենք, այսպես չի լինի, ես ծանր ենք ապրում, մյուս բանվորը ասում են, լսի, բանվոր էլի մենք հաղթենք, հասկանում ես, այսինքն էլի հաղթելու է բունկերում նստած խելագար, ես հիշում եմ նրա TikTok-ային, Instagram-ային բաները եւ այդ մեկը դու ես եւ մայքը, դու ես հիշում ես այդ շիզոֆրենի, չնայած դա էլ է, գիտես, թե դա էլ է հատուկ արված, որովհետեւ երբ որ պահը գա, պիտի ասեն, դե աննորմալ է ինքը, ինչ։ Սելֆիները, ինքը սելֆիները, ինքը Տրուդոյի հետ է սելֆի անում, Մերկելի հետ է սելֆի անում, Մերկելի ուրեմն եկել էր առաջի տարածաշրջանային այցի Գերմանիայի կանցլերը, ինքը Ադրբեջանում ստորագրեց 90 միջպետական պայմանագիր համագործակցության տնտեսական, Մերկելը եկավ հեղափոխության հաղթած Հայաստան, ոչ մի պայմանագիր, սելֆի արեցին, շատ ցածր մակարդակ կազմակերպված ընդունելություններ, Տրուդոյին, որ տարել էին Հանրապետության հրապարակ, կորել էր Տրուդոն, այնտեղ առաջ սպայի տուն կար, կհիշես, չէ՞, Վազգեն Սարգսյան փողոցի մոտ, ատեղ ուրեմն Տրուդոն իջել էր ու չգիտեր դեպի ուր գնար, ոնց գնար, իր ընդհանրապես միայնակ էր թողել ու լայվ էր գնում YouTube-ում, ինչ որ լրատվականները, այդ ժուրնալիստները տեսան Տրուդոն, ասում են, ու ինքը ասած չգիտի, մեքենայի չկա որ նստի էլի, ու իր այդ գուլպաների պատմությունը այդ բադիկներով, լսեք, արևմուտք գնացող մարդ է, ես օրինակ եթե արևմուտք, ես եթե լինեի ղեկավար, դա բացառվում է, ես ինչ կանեի, կբերեի իրանց նախ դասախոսները, կբերեի առաջին հերթին Հայաստան բուհերը, բուհերում դասախոսները կփոխվեին, ծրագրերը Եվրոպայում կան ընդհանուր կրթական ծրագիր, որ բոլոր բուհերը մուտք ունեն այդ ծրագրին, ու դու այդ առարկան, երբ որ սկսում ես դասավանդել, մուտք ես գործում համակարգ օնլայն, տնային աշխատանքներով կա, որ օրը ինչ պետք է, որ օրը ինչ պետք է դասան գրքերը, բոլորը թվային եւ այլ, այսինքն ամեն ինչ պատրաստ քեզ մնում ավակի, սովորեք, կարդակ, տակ, ստուգեք, այդ մարդիկ, երկրորդը
հեղափոխություն ես անում տնտեսական, ուր է հեղափոխություն, օլիգարխիան նույն ձևի մնացել է, ոչ մի բլոկադա չի բացվել, աղետի գոտին չի վերակառուցվել, աղետի գոտին մինչև այսօր չեն վերակառուցել, մինչև հիմա այդ լորիում ինչ որ տեղ անցել է, մենք ամբողջական պատկեր ոչ մի լրատվություն չի տվել, քանի տունը վնասվել, քանի հոգիա մահացել, քանի ստեն վիրավոր, քանի միլիոն դրամի կամ միլիարդ դրամի վնաս կա, չեն կարող չափել, որովհետև մեխանիզմներ չկա հաշվարկի, բայց բանի եղերնի զոհերի ցուցակները առաջարկում են կազմել, խնդալու է, էլի հասկանում ես, այդ ծիծաղ ցինիզմն է այլանդակ, թե չէ փախստականների հարցեր եք ուզում լուծեք, լավ Ղարաբաղ գոնե հաշվառեք այդ Ղարաբաղցիներին, հաշվառեք այդ վերջի գոնե Շուշիի հադրութի ժողովրդին, հաշվառեք իրենց գույքը կամ իրենց բանը, ոչ մի դետպես իրանք չունեն, ի՞նչ ատեղ կորուստը, ես սպասում եմ հիմա ուղղակի այդ դատերը փետրվարին ու ապրիլին 24-ի արդեն այդ միջազգային ասած դատերը հակառակ Ադրբեջանը արդեն նիստեր եղել է ու իրանք արդեն նյութերը սաղ նախապատրաստում են, հաշվարկներն են գնում, ինչքան պետք է փոխհատուցի Հայաստան, ու այսա այդ դատերը ես չգիտեմ ինչքանով կստապեցնեն, հույսեր չունեմ, որ կստապեցնեն, գիտես ինչ կլինի Արթուր, քեզ ասեմ, կարծես հիմա տեսնում եմ, այ որովհետև ասում է պարավը գիտուն չէր գլխին երեկել, ինչպես հիմա են ասում, ինչպես ներշնչում է նաև սփյուրք ասած այդ թափթփուկները, որ գալիս գնում են, գիտես ինչպես են խնդիրը ներկայացնելու, որ տեսեք արևմուտքը թրքամետ և Ադրբեջանը մետ, այսինքն եզրակացությունը չի լինելու, որ մենք անբանենք, մենք վերընտրել ենք, լեգիտիմացրել ենք մի սրիկայի, որովհետև ուրիշ անուն չես կարող, այս դեպքում լավ թերարժեք, ոչ կոմպիտենտ, ոչ հասուն, ոչ ունակ մեկին, մենք մեր, այսինքն ոնց բացալ, ապաշխարություն չի լինելու, չի լինելու, որ մենք ենք մեղավոր, լինելու է այսպես, արևմուտքը պաշտպանում, ատեսեք թրքամետ և ադրբեջանամետ է արևմուտքը, և մեր միակ բարեկամը մնում է Ռուսաստանը, սա է լինելու Արթուր, և սրան նախապատրաստում են Սաթիկ Սեհրանյանները, են Անժիկովա, որ ինչ է դրա անունը, Անժիկ ինչ է, հանրակրվ է անենք, հիմա Պապայանը հանրակրվի մասին խոսեց, ասեց մենք պետք է որոշենք որ ուղությամբ են գնում, ճանապարհը տալիս ենք արդյոք, ում ենք տալի, Թուրքիայի հետ ենք, Ռուսաստանի հետ, հանրակրվ է անենք, որոշենք ազգովի ու ըստ այդմ շարժենք առաջ, ով ասեց դա, Բաբայանը, Սամվել, երեկ այդ իր հարցազրույցում տեսա, Սամվել Բաբայանը դա ասեց, որովհետև գիտի, որ հայ ժողովուրդը 30 տարի ներշնչվել է, հանրակրվի պատասխանը կա Ռուսաստան, իսկ ինչ կարող է լինի պատասխանը, երբ որ 600,000 գնում են ընդեղ աշխատելու խոպան, իսկ արցախցիները ուր են գաղթում, մնում են Հայաստանում, թե գնում են դեպի Ռուսաստան, լսի, գիտես այդեղ այնպիսի պայմաններ է ստեղծում Հայաստանի կառավարությունը, նախ իրան սփռել են այդ սահմանամերձ շրջաններով, այտենց հատուկ, որ իրանք Երևանում չկարողանան հավաքվել, երկրորդը օգնություններ է տալի ու հիմա ծրագիր է մշակել, որ 2.2 միլիարդ դոլարի ծրագիր տանապահովման, ամեն մեկին ուրեմն տալու են 2 միլիոն դրամից սկսած մինչև 7 միլիոն դրամ, նայած որ շրջանում ես ուզում տուն կառուցես կամ բնակարան գնես, բայց նախապայմանը, որ դու Հայաստանի քաղաքացի պետք է դառնաս, հիմա այդ մարդիկ ունեն Հայաստանի քաղաքացի անձնագիր, կապույտ անձնագրեր ունեն իրակ, ուրեմն այդ անձնագրերը սա հայտարարել է անվավեր ոչ Հայաստանի քաղաքացու, անգամ այս վերջերս տենց դեպք եղավ, ինչ-որ դեսպանատներից մեկը այդ անձնագրով վիզա չի տվել, ասել է դա անվավեր անձնագիր է 070 կոդով, դու կարպասահման այդ անձնագրով չեք կարող մեկնել,
Ու այս արցախցիներից ընդհանեն ուրեմն սեպտեմբերին գաղթը սկսվելա, մինչև հիմա ուրեմն 4, 5, 9 ամիս անցելա, ընդունել ընդհանեն Հայաստանի քաղաքացիություն 1%-ը. 1000 հոգի. Ուրեմն մոտավորապես ասում են, որ 10%-ը գնացել է Ռուսաստան, մնացել է, այսինքն 90%, բայց իրանք չեն ուզում ընդունեն քաղաքացիություն, թե կուզե օգնություններից, սպասողական վիճակա ու կազմակերպ այս ժողովուրդը ուզում է վերադառնա իրականում, բայց չկա մի հատ կազմակերպիչ ուժ, որը որ կգնա ռուսների հետ, թուրքերի հետ, ադրբեջանցի, թուրքեր, որը ես ասում եմ ադրբեջանցիների դեպքում, ունեմ, որտեղ նույնն են դրանք։ Հա։ Միջայլոց Արցախում միշտ էլ ադրբեջանցին թուրք են ասել, երբեք չեն ասում ադրբեջանցին։ Մենք միշտ էլ իրենց թուրք ենք ասել։ Հա։ Դրա համար որ թուրք եմ ասում, այդ ադրբեջանցիները։ Ինչ պայմաններով են վերադառնում, ինչ, այսինքն որևից է բանակցող, չկա այդ ուղղությամբ։ Սաղ թողած սենց բարձի թողը վիճակի։ Իսկ ինչու է այդ անձնագրերը համար վեր անվավեր, ինչու է պայմանավոր, ինչու է բացատրում։ Ես հասկացա հետևյալ կերպ, որ որպեսի սա կարողանա այդ 1-2 միլիոն օգնությունները տարբեր երկրներից փախստականների օգնության համար փոքի, 120 Ֆրանսիայից է փոքել։ Հա, բայց եթե 120 Ֆրանսիայից է փոքի, չի բաժանել այդ մարդկանց։ Եվ ես ասել եմ օրը նույնիսկ։ Մենք ստեղ լսում ենք, որ Շվեդիան, չգիտեմ, տարբեր երկրներ 1 միլիոն, 2 միլիոն, 300,000 միլիոն։ Անցյալ տարվա հոկտեմբերի 11-ին ես իմ ականջով Նիս քաղաքում բան հյուրախաղերի գնացել, երեկոյան հեռուստացույցը միացրեցի լուրերի, եւ սենատի եւ ազգային ժողովի ալիքներ կան, որոնք անընդհատ Նիստի կրկնությունը ցույց են տալիս, որտեղ արտաքին գործերի նախարարը ելույթ ունեցավ, իսկ դրանք սուտ չեն ասում, եւ հայտարարեց, որ 7 այդ ժամանակ 170 միլիոն եվրո հատկացրել էին Ուկրաինային, 120 միլիոն եվրո, ընդամենը 50 միլիոն, բայց պատկերացու չափերը ահրելի է, այսինքն գրեթե նույնքան հատկացրել էին Հայաստանին, որպեսզի Հայաստանը օգնի Արցախի գաղթականներին, շատ անվանական։ Միայն անցյալ տարի, ես դա ուղղակի ականջներից մեջ մինչև այսօր ժամանում։ Ու այնպիսի հերթեր ա ստեղծել այդ անձնագրայիններում, որ իրական անգամ տարանցիկ փաստաթղթեր չեն կարող անել այդ հերթերով, որպեսզի գոնե գնան ուրիշ երկրներ։ Գիտես, իրանք ոնց որ համարում են Հայաստանի քաղաքացի, ուրեմն իրանք փաստական չեն։ Որակ ինքը այդ իր Արցախի անձնագրով չի կարա գա Փարիզ, որակ Բաքվի փաստականը կարար գնար Բելգիա, գնում են Ամերիկա, Կլինտոն էստեղ, հա, լցված են, չեմ ադրբե Բաքվի, հիմա իրանք հատուկ տվեցին այդ անձնագրերը, որպեսի միջազգային հանրությունը իրանց չընդունի, ու ստեղ սկսել են սենց շատ կեղտոտ խաղ են խաղ, հաստորեն իրենց տվել են հայկական անձնագիր, որը անվավեր է Հայաստանի մեջ, բայց որը հնարավորություն չի տալիս նաև այդ մարդկանց դուրս գալ որպես գաղթական այստեղ բան պահան։ Գիտես, շանտաժի մեջ քեզ բռնել եմ ու պահում եմ զորով։ Հա, զորով այդ մարդկանց։ Կգնա Ռուսաստան, Արթուր։ Ռուսաստանը նրանց կնտրի։ Այսինքն բոլորս են գնում Ռուսաստան, այսինքն հայտնվելու ենք Ռուսաստան։ Մենք արդեն ստեղ հայտնվել ենք Ռուսաստան։ Մենք դուրս չենք եկել Ռուսաստանից ուղղակի։ Մենք, ես չգնացի Ռուսաստան, ոնց որ 32 տարի ստեղ աշխատեցի, ինստիտուտ ավարտելուց հետո համասանը։ Մեր կուրսեցիները շատերը գնացին այնտեղ մեծ ֆիրմաներում, ահագին առաջընթաց ունեցան, բայց ես մնացի ստեղ, բայց Ռուսաստան եկավ ստեղ։ Հա, դու ավելի ծանր վիճակի մեջ ես, որովհետև վաղը քո երեխային եթե զինվորագրեն, դու անկախ քեզանից կարող ես ուղարկել իրեն Ուկրաինա նաև։ Ու այդ
այդ կուսակցությունները, որ բացում են, ասում են կուսակցությունները հիմա շատ ինտենսիվ բացում են եւ Նիկոլի Կոմնակիսները եւ ռուսամետները, շատ կուսակցություն։ Ամեն օր մեկ կուսակցություն հայտարարվում է, որ բացվեց համագումար արեց։ Այնուամենայնիվ իրանք եթե հանկարծ ընտրություն եղավ, արտահերթ կամ հերթական, այս թվին իրանք ապահովագրում են իրաց վերարտադրությունը։ Ոչինչ չի փոխվելու, այսինքն։ Ոչինչ չի փոխվելու, չէ, ոչինչ չի փոխվելու։ Որտեղ մենք, եթե մենք Նիկոլին չենք ընկալում, ինչպես ուզում են մեզ ներկայացնել, որպես դեպի արևմտյան բարքեր գնացող գործիչ, նշանակում է ոչինչ չի։ Երկու դեպքում էլ իրանք են շահում, ասպայելի իրանք են հաղթելու։ Ու գիտես ինչն է, որ արևմտյան բարքերը, օրինակ, եթե վիզաները ազատականացվեր այդ ժողովուրդը գնար իր աչքով տենար այնտեղի կրթական համակարգը։ Արթուր, գալիս են, տեսնում են, լսի, Արթուր ջան, ես այս մասին Ռուսաստան ու մենակ հետ եմ տեսնում, ու դրա բարձր շատ գրացնում։ Ես ուրիշ ֆենոմեն քեզ ասեմ, ցա էլ է հետ արքիր, եւ այսօր սրանով ավարտենք, բայց մի հետ արքիր ֆենոմեն եմ նկատել։ Մարդիկ, ովքեր գալիս են, դա 30 տարվա ընթացքում, մինչև այս դժվարությունները վիզայի, շատերն էին գալիս մնում եւ այլն։ Դու գիտես ինչ հետաքրքիր մտածողություն, սա երևի ճիշտ ես ասում, սրանք պիտի կրթական համակարգերով փոխվի մտածողությունը։ Հայաստանից տուրիստներ եկածներ, որ պիտի գնան հետ։ Հետաքրքիր, տուրիստի կյանքը մի քիչ տարբերական տեղացու առավելություններ ունի։ Անշուշտ։ Ինչ որ մեկի տուն հյուր են ապրում, իրենք գաղափար չունեն, ով ինչքան է վճարում, իր լույսը, վարձը, էն, հարկերը եւ այլն։ Ոչինչ չեն, ծախսեր չունեն, ծախսերը իրենց շորեր առնել, ռեստորաններ գնալ եւ այլն։ Դու գիտես, որ հետո վերադառնալուց հետո կարող է ամենայն լրջությամբ զանգեն, ասեն, «Սի, բայց այդ որ ասում են Փարիզ, մետրոները կեղտոտ», ասում ես, նախ կեղտոտ չեն, այդպես զուգարան չի, մետրոն է, ասում է, բայց Մոսկվայի մետրոները օրինակ թանգարաններ են։ Ես ուրեմն պատասխանում եմ, բայց այստեղ քաղաքն է թանգարան, դու քայլում ես քաղաքով, դու թանգարանում, էլ չեմ խոսում, որ ընդհանուր այդ բարեկերտիճակ, ասում են մետրոն տրանսպորտային, չէ, միջոց է, հիմա ենթադրենք, հետո գետնի տակ շատ խորն է փորած, բնականաբար այդ Կոյուղու հոտերը, բաներ, ես Տհաճ հոտեր, Ածխի հոտը, մի խոսքով, վերջինն է, բայց ոչ ոք չի մեռնում դրանից։ Ես կրկնում եմ, ֆրանսական Փարիզի մետրոն թանգարան չի։ Տեղա որտեղ գնաց կգնում գալիս է։ Երկու րոպեն մեկ գնաց կունես։ Գիտես ինչ եմ, նույն բանը Ամերիկա գնացողները ասում են, ինչ ես ասում, Ամերիկայում Նյու Յորքի մետրոն մտնել հնարավոր չի, մարդու հասակի առնետներ կան, ասում ես, լավ, բայց քեզ ուտում են դրանք, չէ, բայց Մոսկվայի մետրոն ավելի սիրուն է։ Արթուր, գալիս են, տեսնում են, չեն հավանում։ Եվ ամենահանճարեղը, եթե քեզ ինչ-որ բան են հարցնում, ասում են, ասենք թե ատամնաբուժի ես գնացել, այ ենթադրենք, հա, ասում ես, շատ գոհ եմ, շատ լավ սարքեցին ատամները, ասում են, մեզ մոտ էլ է այդպես։ Անընդհատ նույնացնելով, առանց հասկանալու, որ եթե իսկ Հայաստանում ինչ-որ բաներ նման են այստեղին, բոլորովին նույն բանը չի, որ եւ վերջին հաշվով հայաստանյան ատամնաբուժները օգտագործում են արևմտյան, չէ, ինչ-որ շրջան ստացան այդ գործիքները եւ այլն, հիմա էլ չեն ստանալու, հիմա էլի բանով են, հիշում ես, են ծակող մեքենան ատամը պլոմբելու, այդ մեքենաներն են հետ գալու, ուրեմն ամոչ գլուխը թեթը ցնցվում է։ Ուզում եմ ասել, որ ասում ես, եթե գային տեսնեին, գալիս են, տեսնում են ֆրանսական համալսարանում, Հայաստանի ֆրանսական համալսարանում իբրև թե սովորողները իրավունք ունեն այստեղ ինչ որ ստաժեր անցնել, դրանք գալիս են, իրենք էլ չեն հավանում Ֆրանսիան, մարդիկ են, որոնք ավելի շատ գիտեն մի քիչ, չէ, դասընթացների բաների միջոց, ֆրանսերեն չգիտեն, Արթուր, ես ինձ համար դա էլ առեղծված, երբ որ դու ֆրանսական համալսարանում սովորում ես, այդ ինչ համակարգով ես, համակարգով ես սովորում, որ դու լեզուն այդ երկրի որպես օտար լեզու չգիտես, բայց հա հայրենն, հայրենք սովորում, ոչ ֆրանսերեն,
ոչ ֆրանսերեն, կարող, բայց ֆրանսերեն առանձ կարող են առարկաները հայերեն սովորել։ Դեմ չեմ։ Եվ երևի ճիշտը հայերեն սովորել առարկաները, բայց լեզուն ինչ թվում է, որպեսզի մի քիչ հաղորդակից լինես, մի քիչ հասկանաս, թե ինչի մասին է, հա, սովորում են լեզուն, առանձին ֆրանսերեն չեն սովորում, որևէ մեկը չգիտի ֆրանսերեն, երևի, ինչ ասեմ, 50-ից մեկը։ Մենք էլի մի ժամ 31 րոպե խոսեցինք։ Մենք կարող ենք ընդհատել հիմա, մենք կարող ենք նաև ուրիշ բան անել, շաբաթվա մեջ, երբ որ քեզ հարմար լինի, էլի տեսագրություններ անել, եթե ինչ-որ անակնկալներ լինեն, ես նաև մեզ ունկնդիրներ լսողներին եմ ասում, եթե ինչ-որ երևույթներ տեղի ունենան Հայաստանում, ինչ-որ բաներ լինեն, մենք հավանաբար կարող ենք արտակարգ, այսպես արտահերթ նաև հանդիպել, և նույն օրնիսկ տեղադրել տեսագրությունը, հարցեր գալիս են ինձ, չգիտեմ քեզ հարցերով դիմում են թե չէ, բայց ինձ մի քանի հարցեր էլի եկել են, հուսա մեզ հաղորդումից հետո էլի կգան, հիմնականում ուզում էին պատերազմի հավանականության մասին խոսեինք, մենք կարող ենք էլի խոսել հետագայում, եթե ինչ-որ բաներ տեսնես ընթացքը ինչպես է ընթանում, և ինչ կա ասելու, որ ասենք չխոսեցինք, որովհետև թեմաներ կային, որ որոշել էինք, բայց չհասցրեցինք խոսել. Շատ լավ, մենք այս հաղորդումը կտեղադրենք ամսի 5-ի, և մինչ այդ, եթե հարցեր լինեն, իհարկե նախ վաղվա հաղորդման տակ տեսնենք ինչ կգրեն մեզ. Հրաժեշտ ենք իրար և մեր ունկնդիրներին, հա, և ասենք մինչև նոր հանդիպում. Հաջողություն, հաջողություն, տեսություն։